Alo. Տիկինիզաուրա, բարև ձեզ, Տիկինիզաուրա։ Բարև ձեզ։ Ձեզ իրավունք հերթից են զանգահարում։ Հա։ Տիկինիզաուրա, դուք օգոստոսի 1-ին այսպես խիզախաբար վերցրեցիք ձեր 4 փոքրիկներին եւ ուզում էիք վերադառնալ ձեր հայրենի Շուշի եւ այնտեղ բնակություն հաստատել։ Հետագայում դուք ձեր արարքը պատճառաբանեցիք, որ չունեք բնակվելու տեղ, չունեիք բնակվելու տեղ եւ դա էր պատճառը, բայց հարցը հետեւյալն է։ Ի վերջո ինչպես ձեր մեջ խիզախություն, հա, ձեռք բերեցիք եւ որոշեցիք ամեն գնով, ամեն դեպքում գնալ հայրենի Շուշի, քաչ տեղյակ լինելով, որ այն օկուպացված է Թշնամու կողմից։ Այո։ Դե պահին ջահայակած պահին ես չեմ հասկացել ինչ եմ անում։ Եկ նրա երեխի երբեմն դուրս է գեցել, որտեղ էլ բնակվելու տեղ չունեն։ Իսկ պատկան մարմիններին, քաղաքապետին, չգիտեմ, վարչական տարածքի ղեկավարներին։ Ես նախարարություն եմ դիմել, նախարարություն ցել։ Ես հարց ուզում չեմ տվել, դեմնալ ուտեղ չմնացել, այդ կալին եմ դրցել։ Իսկ երեխաները չէին հարցնում, թե դուք որտեղ եք գնում։ Ինչ եմ նա աղջիկներս լացում էին, որ մամ, բա Թուրքիայում մեզ մոտ են ինչ են քանելու, ասում ոչ մի բան չեն անի, ակային։ Այսինքն դուք ձեր հակուստը, հա, կապեցիք եւ գնալու։ Ոչ, ես ոչ մի հակու, ոչ մի բան ես չեմ եղել։ Ես ցել եմ ամուսնուս մահացած ուսանողը։ Միչեւ ուր գնացիք, Տիկինիզաուրա։ Միչեւ բանն եմ գնացել, ես դեռում բաղա։ Իսկ ճանապարհին չհանդիպեցիք ադրբեջանցի զինվորականներին։ Չէ, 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 ադրբեջանցի ես չեմ տեսել, ես նա ընդհանրապես չեմ տեսել։ Զինվորականների էլ չեք տեսել ճանապարհին։ Չէ, չէ, ես նրանք մերոց եմ տեսել։ Իսկ հետո ինչ եղավ, որ որոշեցիք, որ պետք է վերադառնա, հետ վերադառնաք։ Ո՞վ ձեզ կանգնեցրեց։ Ինձ մեր հայ ժողովուրդ կանգնեցրեց, տղերս մեր օգոստոսը պահում են։ Ուրեմն քոլի հարցություն կտակ, այդ եկել է իրանք հարցություն կգրեն, եկեմ նախարարություն, նախարարության հարցություն կգրեն։ Իսկ եթե ձեզ չկանգնեցնեին, դուք շարունակելու եք ճանապարհը։ Եթե չկանգնեցնեն, ես չեմ գնալու այնտեղ։ Իրաց հետ ապրելու, չէ, ես դեմ գնալու ես, ոչ թե իրաց հետ ապրելու, ես արդի դավաճան չեմ, այլ իրաց հետ զողվելու։ Ենտեղ ինչ բնակա, ինչ սեփականություն ունեք, Տիկինիզա։ Ինչ սեփականություն չի եղել, ենտեղ ես հասո էի մնում, ես պարին դեղ եմ մնացել։ Այսինքն ենտեղ էլ տուն չունեք։ Չէ, ինձ մեր տունը Հադրութում է եղա, Հադրութի ռայոնում, Ազոխ։ Իսկ այդ դեպքում ինչպես էիք գնում, երբ օրինակ այնտեղ հարցնեին, որն է ձեր սեփականությունը, ո՞նց էիք պատասխանելու։ Ես ես եմ պատասխանում, եթե Հադրութ մոտենին է, ես եթե Հադրութ կգնայի, ոչ թե դեպի Շուշի, այլ դեպի Հադրութ կգնայի։ Իսկ ինչպես էիք պատկերացնում այնտեղ Տիկինիզաուրա ձեր կեցությունը, այսինքն Թշնամու այսպես սրի տակ, ինչպես էիք պատկերացնում ձեր կեցությունը։ Ես ես Թշնամու սրի տակ չէի բարի։ Ես զողվեի իմ երեխեքից հետ, բայց այնտեղ ես ոչ չեմ դնում իրանք կողքը։ Այսինքն պատրաստ եք ձեր 4 փոքրիկներին զոհաբերել։ Ինչ անեմ, եթե տեղ չկամ ունալու, եթե չեմ կարողանա մնաց հետ մնալ։ Այսինքն դուք գնում էիք ոչ թե բնակվելու, այլ արկածախնդրության էիք ավելի շատ դիմել։ Այո։ Այսօր նույն քայլը կկատարեիք։ Չէ, ես ոչ չեմ կատարի, որտեղ իրանք իմ հարցին փողել են։ Եթե չլուծվեր ձեր բնակարանային հարցը եւ ես եւ ձեզ հետ ուղարկեին Շուշիից դեպի Ստեփանակերտ եւ ձեր հարցը չլուծվեր, նույն քայլը կկատարեի։ Եթե հարցը չլուծվեր, ես եկել եմ չլուծվեր, եկել եմ ես մի հատ դուխ, ճիշտ է, ֆիլմայի մեջ է, ֆիլմայի էլի։ Ես այդտեղ երեխեքից հետ մնում եմ, երեխեքից 2-3 կիլոմետր ճանապարհ եմ տանում դպրոց։ Պետության հոգացությունը այսօր զգում եք։ Այո, պետությունը հոգում այն մասին։ Իսկ ինչ այդ չէի կարող նորից դիմել պետությանը, որ շատ եմ դիմել, իրանք շատ եմ դիմել, միչև գնալը։ Իրանք շատ եմ դիմել, իրանք միշտ չեն ընդունել, միշտ նորյա պատասխան չեն տվել։ Ովքեր չեն ընդունել, կոնկրետ պաշտոնյաներ կան, ովքեր որ չեն ընդունել ձեզ։ Ես էլ նախագին չեմ տեսել, միչև գնալը։ Ահա։ Նրանից հետո ես որ դիմել եմ, ինձ Ամին Մանգասարյանն ա ընդունել։
նախագահի խորհրդականը։ Այո, Ամեն Մանգասարյանը ինձ ուսումնել է ու իմ հարցերը լուծել է։ Իսկ մինչ այդ փորձել եք կրկին պարոն Մանգասարյանին դիմել եւ նա չի ընդունել ձեզ։ Ոչ, ինձ ուրիշա, ինձ իր տեղը ասել, իր նախագահի տեղականի բանը չեն ասել, ինձ որ կայնում է։ Ախանիկն որ կայնում է։ Իրանք են ասել, որ մենք էսա մարդկա գա, կմտնես իր մոտ։ Հարցերին կտա, ես մտա Ամեն Մանգասարյանի մոտ իմ հարցերին տվելա։ Տիկին Իզաուրը, իսկ կան էլի արցախցիներ, ովքեր ուզում են իրենց այդ օկուպացված տարածքներում շարունակեն իրենց սեփականության մեջ ապրել։ Ես ես չեմ տեսա, չէ, ես չեմ նկատել։ Մեր գնացել նախարարություն հաճույքում չեն տվել, ժողովրդական երեխեքից զսել եմ գնացել։ Եթե ոչ մի տեղ չեմ գնացել։ Տիկին Իզաուրա, դուք ձեր հարցազրույցներից մեկում ասել էիք, որ ադրբեջանցիների էիք տեսել, ովքեր ձեզ տխուր հայացքներով նայում էին, որտեղ էիք տեսել։ Չէ, այ այդ ես էլ չեմ տեսել, ես էլ չեմ ասում։ Այ այդ մասը արդեն չափազանցած է վրաս։ Հա, չեք տեսել։ Ուհ։ Տիկին Իզաուրա, դուք ասացիք, որ ձեր ամուսնու մահվան վկայական է եւ ձեր մայրիկի լուսանկարն եք վերցրել։ Ամուսնի լուսանկարը, մեկ էլ մամայի լուսանկարը, հա։ Ուհ։ Տիկին Իզաուրա, ձեր ամուսինը Արցախյան պատերազմի ժամանակ զոհվել։ Ոչ, ոչ։ Ես հաղթատվել, երկրորդ անգամ ամուսնացել եմ, մեզ վրացա, բանը երի գրել, որ Այսինքն երկու երեխաները մի ամուսնուց են, երկուսը մյուսից։ Հա, հա։ Իսկ դուք ասացիք, որ ձեր աղջիկը լացում էր ճանապարհին դեպի Շուշի ճանապարհին, հա։ Ինքը հասկանում էր, գիտակցում էր, թե դուք նրան որտեղ եք տանում, նրան եւ երեխաներ երկու աղջիկն էլ լացում էին, երկու աղջիկները շատ գիտեն։ Լացում են ոման բայ, հետո ոմա որտեղ էիք մնալու, ոմա, ասում չգիտեմ, որտեղ ես նոմ այդտեղ դուք եք մնալու, որ ճանապարհին չեք մնալու։ Այդ ամի հայերը կանեցին, ամա Իզաուրա մի տնան եք հարցնում կտա։ Հայն են կանգնացրել, թե ռուս խաղապահ։ Հայերը, հայերը, հայերը։ Մեր պեվի տամուշին հայերն են կանգնացրել։ Մեր արդեն չափազանցրած է, հա։ Այսինքն հայ սահմանապահներն են կանգնացրել։ Հա, հա։ Ուհ։ Ձեզ կանգնեցրեցին որտեղ տարան, Տիկին Իզաուրա։ Մեր բերեցին ոստիկանություն։ Ուհ։ Ոստիկանություն զանգել են նախարարություն։ Ձեզ նախարարություն հարցին կգնա։ Այսինքն այլևս նման քայլի չեք գնա։ Չէ, չեմ գնա։ Իսկ դուք ասացիք, որ ձեր սեփականությունը հադրութում է Տիկին Իզաուրա։ Օրինակ, դուք գիտեք, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրով փախստականները իրավունք ունեն, որպիսի գնան եւ իրենց սեփականությունում բնակվեն, հա, Թշնամու կողմից օկուպացված տարածքներում։ Դուք կցանկանաք գնալ եւ հադրութում բնակվել։ Չէ, ես Թշնամու հետ չեմ ապրի։ Բայց Շուշի ուզում եք, չէ՞ գնալ։ Ես ասել եմ, ասես Շուշի չեմ գնացել, ու դրա համար Թշնամուս հետ ապրեմ։ Չէ, ես գնացել եմ զուտ դրա համար, որ ինձ պետք է չերինակ հետ ապրեմ։ Բա ինչի էիք գնում Շուշի։ Ես հուսահատված եմ, չգիտեմ։ Այսինքն հնարավոր է, որ հասնեիք Շուշի ու նորից ուզեիք վերադառնալ Ստեփանակերտ։ Այո։ Իսկ չէիք մտածում, որ Թշնամու մոտ եք գնում։ Ես այդ ժամանակ չէի մտածում։ Երեխաներն էլ ձեզ, ձեր մեծ աղջիկը քանի տարեկան է։ 12 տարեկան։ 12 տարեկան։ Հիմա Տիկին Իզաուրա, ձեր բնակարանային հարցը, ինչպես հասկացա, արդեն լուծված է եւ դուք որևէ պահանջ Արցախյան իշխանություններից այսօր այլևս չունեք։ Չէ, չէ, չունեմ։ Լավ, շատ լավ, շնորհակալ եմ ձեզանից Տիկին Իզաուրա, լավ եղեք, ծեր ցուն, խաղացեք։